Սարոյանով պարոն Պետրոսյանը չտարավ ազգային ժողովի շենքից, պարոն Պետրոսյանը ուներ հանդիպում Դեմերջան փողոցում, պայմանավորվածություն ուներ, նա դուրս եկավ, թե ոչ մի արտարոտ ինչ-որ խնդիր չկա։ Այնտեղ նաև Միքայել Խմբակցյան անդամներից հա ասացին, որ վստահ են պարոն Ծառուկյանը շատ լուրջ խոսակցություն է այս պահին ունենում Գևորգ Պետրոսյանը, ինչով էին այդքան վստահ, ինչ-որ բան գիտեն, ինչ-որ բան, այդպիսի լուրջ խոսակցություն եղել։ Ճիշտ ասած, ես չգիտեմ, տեղեկություն չունեմ, ըստ էության, չգիտեմ, ենթադրությունների մեր գործընկերների ենթադրությունների դաշտից, ճիշտ կլինի իրենցից հարցնեք, ես չունեմ այդպիսի տեղեկություն։ Պետրոսյանի նախագծերով արչի ծառայություն է մատուցում Գագիկ Ծառուկյանին։ Գիտեք, ասեմ սենց, գոյություն ունեն տեսլականներ, ամեն պատգամավոր կարող է իր տեսլականը արտահայտի, ես հիմա զերծ կմնամ մեկնաբանել, թե ով ու ինչ ծառայություններ է մատուցում, կարող եմ ասել մի բան, բարգավաճ Հայաստան կուսակցության ֆրակցիան։ Լիով ինքիսում է պարոն Պետրոսյանի դիրքորոշումը բոլոր այն հարցերի շուրջ, որոնք բարձրացվում են։ Այստեղ ամենակարևորը նա է, որ հասկանում ենք ինքը շատ էմոցիոնալ թեմաներ են, շատ սենց լարված թեմաներ են, ամենայն դեպս կարծում եմ, որ պետք չի փնտրել ենթատեքստեր այս կամ այն կողմից, գոյություն ունի հստակ, պարզ դիրքորոշում, մենք մեր դիրքորոշումը արտահայտեցինք, մեր գործընկերները իրենց դիրքորոշումը արտահայտեցին, լարված խոսակցություն էր, դե ազգային ժողովը ես չեմ տեսնում այստեղ որևէ արտարոց ինչ-որ մի բան։ Քրեական ենթամշակույթ կրող անձանց քրեական պատասխանատվության ենթարկելու նախագծի հետ կապված են ձեր դիրքորոշումները համընկնում Գևորգ Պետրոսյանի կարծիքի հետ։ Ճիշտ ասա, ահա դուք երբ որ ինքը հանձնաժողովում էր ասում, տեսեք, յուրաքանչյուր օրենք ես առայժմ զերծ կմնամ կտրուկ գնահատականներից, քանզի առայժմ չի եկել այդ օրենքը, երբ որ քննարկվի արդեն մենք մեր դիրքորոշումը կարտահայտենք, սակայն գոյություն ունի շատ պարզ հստակ մի գաղափար։ Յուրաքանչյուր օրենք, որը վերվում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, նա պետք է լինի ա մաքսիմալ հստակ և բ չպետք է լինեն տարաձայնություններ և տարատեսակ որոշակի մեկնաբանությունների տեղիք չլինի։ Եթե հիշեք պարոն Պետրոսյանի ելույթը անմիջապես հանձնաժողովի նիստում, ապա պարոն Պետրոսյանը մատնանշում էր հիմնականում այն լղոզված և ինչու ոչ անհասկանալի որոշակի դրույթներին, որոնք տեղիք են տալիս ավելի լայն դիտարկել որոշակի օրենքը։ Ինչ վերաբերում է ընթացքին, օրենքը կգա, քննարկումները կլինեն, արդեն դուք կտեսնեք։ Պետրոսյանն ասաց, գողականները մեզ ոչ մի բանով վնաս չեն տալիս։ Սենց անենք, եկեք սենց անենք։ Պարոն Պետրոսյանը երբ որ կգա, պարոն Պետրոսյանին կհարցնեք, պարոն Պետրոսյանը հանդիպումների է, ես կրկնում եմ եւս մեկ անգամ Հայաստանի Հանրապետությունում հանցագործությունների համար յուրաքանչյուր հանցագործը պետք է պատժվի։ Ստոպ, կարելի է այս պատասխանել, ժողովրդին։ Շնորհակալություն։ Հանցագործությունը պետք է պատժվի։ Ասեմ ավելին, գոյություն են հանցագործությունների ցանկ, որոնք պետք է ավելի խստացվեն անպայման։ Եվ հաշվի առնելով այս ամենը, վերահաստատեմ կրկին այն, ինչ ես ասացի 2 րոպե առաջ, երբ որ օրենքը կգա, քննարկումները կլինեն, այդ ժամանակ դուք կտեսնեք։ Պարոն Աբովյան, Ալես Սիմոնյանի ելույթը փոքր կարծես ուղղված էր հենց դրսևորվածությանը, որ քաղաքական նպատակներ ունեն նման օրինակ նախագծերն ու շահարկումները, ինչպես նաև նա սպառնաց հիշեցնել ձեր անցյալը, հա՞։ Դե եթե մենք սկսենք իրեր հիշացնել, ով լավ չի լինի, էլի, մենք ոչ մի բան, Նարեկ ջան, ոչ մի, ես գիտեմ շատ լավը, մենք բոլորս աշխատում ենք միասին, ամեն պատգամավոր իրավունք ունի իր կարծիքը արտահայտի, ես ձերս կմնամ մեկնաբանել, ես ձերս մի վարկյան, ես ձերս կմնամ ԲՀԿ-ն, ես վերջացնեմ, ես ձերս կմնամ մեկնաբանել, արդեն իսկ եթե չեմ սխալվում 3-րդ թե 4-րդ պատգամավորի խոսքերն եմ մեկնաբանում, խնդրում եմ բոլոր հարցերը ուղեք այն մարդկանց, ովքեր արտահայտում են այդ մտքերը։ Մի վարկյան, եկեք սենց ասեմ, քաղաքական պայքար է գնում, ամենուշ և ուժի ներկայացուցիչ իհարկե խոսում է, մտքեր է արտահայտում, մեղադրանքներ է հնչեցնում, դա իր տեսլականը, կարծում եմ ճիշտ կլինի իրեն հարցնեք, մենք խնդիր չունենք քաղաքական դիվիդենդ շահելու, մեր դիրքորոշումը շատ պարզ հստակ է և ծնվել է ոչ թե այսօր կամ երեկ, այլ միշտ էլ եղել է նույն այդ հարթակի մեջ։